Ծանկերցասած այդ նույն օդվացով այդ բնակչության 90%-ին կարելի է այդ մեղադրանք ներկայացնել։ Սա 1000-երորդական հարց է այսօր մեր այն ինչ որ կատարվում է Հայաստանում։ Ես առանց կատակի ուղղակի իսկ այս երիտասարդ քննիչին ասացի, որ չի բացառվում, որ վաղը մյուսօր, երբ արդեն մի քիչ ավելի, չգիտեմ, Գագիկ ջանգի իրանական տիրապետության տակից դատական համակարգը դուրս գա, չի բացառվում, որ Նիկոլ Փաշինյանը մեղադրանք ներկայացնի հենց այս քննիչներին, որովհետև ինքը ասում են, ինքը ոչ, այսինքն ինքը իր համաձայնությունը չի տվել, ինքը տեղյակ չի, առավել ևս եթե միջազգային դատարաններ գնան, իսկ սրանք գնան շատ գործեր, իրեն ճանաչելով, որ միշտ առաջնորդվել են, հիշում եք Վարդանանքի Կոդակին, Դերինիկ Դեմիրճյանի, որ ասում էր «Չոքեմ ոտելեկալիզմ, կբարձրանամ գլուխը, կկտրեմ», ինքը միշտ իր կյանքում քաղաքական գործունեության մեջ, ժուռնալիստական գործունեության մեջ այդ սկզբունքով է առաջնորդվել, և իսկապես չի բացառում, որ ինքը դատիտա է քննիչներին։ Ուղղակի ամբողջ հարցն այն է, որ գիտեք, այստեղ այնքան դաժանա իրականությունը մեր արդարադատության, որ տեսեք, ես հիշում եմ, որ լրատվամիջոցներից մեկը գրավոր հարցում էր ուղարկել ոստիկանություն, որի վերջո ինչպես եք արձագանքել, այն որ կագնեց շատ բացահայտ, շատ ասցեական ազգային ժողովի ամբիոնից, ասաց մատ եմ թափ տալիս, եթե պետ լինի ուրիշ բան էլ թույլ կտամ, անարմար է ասել, բայց սա ազգային ժողովի ամենաբարձր ամբիոն է դա մեր պետության, և ինչ էին պատասխանել, որ դա հասցեական չի այն դեպքում, որ նույնիսկ հենց պատասխանում Հայաստան դաշինքի պատգամավորին և խմբակցության ղեկավարին, այսինքն պետք է այնքան խուլ, տգետ, չգիտեմ ինչ լինես, որ դա այդպես ասես, անուղակիորեն ընդունելով, որ դա խուլիգանական վարքագիծ է, բայց ավել է, այսպես ասած, այսպես նշած զողային է, այսպես ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանին այդ նույն արձով դիմում են, ասում է, որ դա ընդամենը քաղաքական հայտարարություն է, այսինքն այդ նորից չկրկնեմ, հա, այդ սեռական բնույթի խուլիգանին հարիչ ավերանքները դիտում է, որ դրանք քաղաքական հայտարարություններ են, իսկ նրան պատասխանողին ես պատասխանել եմ, կարծում եմ նույնիսկ մեղմ անհամաչափ, նրան մեղադրյալ է նշանակում, ես իսկապես արհամարում եմ այս այդ դատական համակարգը, որ իրեն այդպես է պահում, այսինքն մենք ապրում ենք մի իրականության մեջ, սա իսկապես ուշադրություն շեղելու բան է, թե ինչ է կատարում, երեկա ես լսեցի այդ Բրյուսելյան հանդիպման հետ կապված, երեկա Մամլոասուլիսը, հա, արտգործնախարարների, երբ նույնիսկ Մինսկի խումբն էր հրաժարվում զբաղվել Արցախով, և արդեն Եվրոմիությունը Ռուսաստան նոր ակադրության ալիք է ստեղծում, և այլն, այս քայլարացական մտածողությունը, մեղմ ասած, այսօր դիտում է, որ նրանք, ովքեր փորձում են խուլիգանին պատասխանել, նրանց արձով պետք է զբաղվել, ես նույնիսկ անարմար եմ զգում, որ այս պահին ժամանակ եք դուք ատկացնում, որպեսզի այս արցային անդրադառնալ, բայց չեմ կարծում իսկապես, որ սա երկար կտևի, մի բան հստակ է, որ գոնը Նիկոլ Փաշինյանը համոզված է, որ եթե վաղը չլինի իշխանության, մյուսօր ինքը կլինի այնտեղ, որտեղ լինում են բոլոր պետական դավաճանները, անցագործները, ուղղակի չգիտեմ, ցավով ասեմ, թե ոչ ցավով, այն մարդիկ, ում հետ որ ինքը կա և այս բոլորին ուզում է իր հետ տանել այնտեղ, որտեղ ինքը պիտի գնա և կարողանում է պարտադրել, ուղղակի սա է մեր իրականությունը, չգիտեմ, մի բան հստակ է, որ այսօր այստեղ որևէ լուրջ բան չի կատարվում, սա տրագիկոմիզմ է, այդ օրենքը, որ ընդունեցին, հա, 137.1 օդվածը, դա դատաիրավական ասցեին, սատիրիկոն է, դա տրագիկոմիզմ է իսկապես, որ նույնիսկ միջազգային նորմերը, ասացին ես ինչով եք զբաղված, բայց իրենք այնքան մեկուս ասել Հայաստանը միջազգային հարաբերություններում, այնքան զրոյացած սուբյեկտայնությունը, այնքան է գլխատված մեր արժանապատվությունը, իհարկե Արցախը ինչև իմ այժմ շարունակում է գլխատել, որ իրենց համար դա, իրենք չեն հասկանում դա, բայց պիտպախ կգա, որ եթե չեն հասկանում, կստիպենք, իսկապես կստիպենք, որ հասկանան, ստիպելը կարող է շատ ծանր նստի իրանց վրա, բայց եթե իրենք ուրիշ լեզու չեն հասկանում, իսկապես պետք է ստիպել, քշել, որպեսզի պետությունը փրկենք այս անբարոյական խմբից, որը իսկապես Հայաստանի, չգիտեմ, իր պատմության մեջ այսպիսի դեպքեր էլ եղել է, երբ սեփական ձեռքով գլխատում ես կայացած դեֆակտո պետությունը և կոպետության արժանապատվությունը սուբյեկտայնությունը։ Իսկ նման հոդվածներով, այս ռեպրեսիվ տարբեր գործիքներով հնարավոր չէ որևէ արդյունքի հասնել, իշխանությունը չի կարող որևէ քայլ առաջ գրանցել։ Հասկացեք, իրանք կարող են նույնիսկ ձերբակալել, չգիտեմ ինչ կանել, բայց որևէ արդյունքի չեն հասնի իրենք։ Հավատացեք, որ այս բոլոր գործերը, որոնք հիմա կան, հատկապես 137.1, սրանք բոլորը եթե տեղում չունենան ճիշտ, արդար դատաիրավական լուծում, սրանք միջազգային կառույցներով
այդ արցերը կլուծվեն, որը նույնպես մեր պետության հեղինակությանը ոչինչ չբերում, բայց թե հիմա դրա համար պետք է գիտակցել։ Իրենք ես ասացի գլխատել են արժանապատվություն պետք, նաև գլխատել են իրենց հասկանալու ունակությունը, այդ գործիքը, որով պետք իրենք հասկանան, այդ գործիքն էլ է գլխատել։